էս վերջն էր։ Այ հիմա դու կտենաս, ես թողում եմ իրան։ Բլոկեց, բլոկեց, հեռաստով կտաս։ Տուր, ինքը սիրում ա, որ ես ցածրանում եմ, էլի, ես պիտի մի հատ հիմա իրան զանգեմ, ինքը սիրում ա, էլի, որ ես ցածրանամ իր առաջ, տուր, էլի, խնդրում եմ։ Նա ինքը մանիպուլյատոր չի, բացարձակ, ինքը ձգտող ա ուղղակի, սիրում ա փոփոխություններ, բան, դրա համար հիմա միանգամից 5-6 հոգու հետ շփվում ա, էլի, նոր ծանոթություններ, բան։ Բա այն օրը խանութում եմ, վճարում եմ անում կասայի մոտ Իդրամով, դե Իդրամը խարկություն է, չէ՞, մարտի 1-ից մինչև հունիսի 30-ը, որ վճարումներդ Իդրամով անես, կտրոններ ես հավաքում, մասնակցում ես խաղարկությանը ու կարող է այդ 10 հատ 1 միլիոն դրամանոց ճամփորդական վաուչերներից մեկը դու շահես։ Մի խոսքով, սենց ֆրամտել եմ, ինչ որ մեկին ա նայում, սենց ասեցի, «Յանի, էս ինչ ես անում, բան, կռվա հետը վատ ձևով»։ Սենց ագրեսիվ պատասխանեց, բա հանգստացի մի հատ։ Ասեցի, եթե դու սենց ագրեսիվ ես, ուրեմն սիրում ես ինձ, չգիտեմ։ Ահա, զանգեց։ Ալո։ Այ, բարձր էր խոսում, տեղը հարմար չէր երևի, բարձր էր խոսում։